այս բարձերի մեջ դրված է ամեն ինչ։ Սերը միանշանակ, նվիրվածությունը, հայրենասիրությունը, հպարտությունը, այդ ամեն ինչ բոլորս ներդնում ենք։ Ինտերվյու, որ ինքը արդեն ընդունելի լինի։ Թերթելով, փորելով, թանգարաններում ուսումնասիրելով, նայելով, հասկացա, որ շատ գեղեցիկ գորգեր ունենք, որոնք կարան երկրորդ կյանք ստանան ու մտնեն բոլորի տուն, ինտերիեր, բարձի տեսքով ու ոնց որ թե ստացվեց։ Հատվածը սիրուն կարող։ 19 թվականին մեծ ցուցահանդես մենք արեցինք անհատական, տարբեր երկրներից տարբեր շանաճանաչ մարդիկ, մասնակիցներ միջոցառման այցելեցին ու այդպես սկսեցին գնումներ կատարել ոչ միայն հայերը, այլ օտարերկրացիները ու մենք հասկացանք ամբողջ թիմով, որ անելիք ունենք։ Նախնական գորգն է, որից ընտրվել է, հա, շատ գեղեցիկ գորգ, մեզ դուրս դուրա եկել ու որոշել ենք հավաքածուի մեջ ներառենք։ Իրանից ընտրել ենք մի հատված, արդեն առանձնացրել, հենց այսպես, ու սկսել ենք աշխատել այդ հատվածի վրա, որից ստացել ենք այս պատկերը։ Այս գույները փոփոխվում են, ըստ հիմնագույնի դրվում են թելերի գույներ, հերթականություն և այլն։ Կտորը ձևում ենք, իրան մաքրակար ենք անում ու անցնում ենք բուն պրոցեսին։ Սա արդեն պատրաստ է ասեղնագործության համար։ Հիմա մենք տեղադրում ենք մեքենայի վրա։ Սա ընդհանուր ֆայլն է արդեն պատրաստի։ Ես իրա մի հատ ստուգում եմ ամբողջությամբ կենտրոնը, այնուհետև սկսում եմ գույների պրոցեսը։ Իհարկե դրանց առաջ թելում ենք բոլոր ասեղները։ Այն մա տեսնում եք ինչ հաճելի աղմուկա։ Ինքը մեր կարծիքով աղմուկ չի։ Իրա մեջ ծնվում է այդ հենց հայկական ու հայկականությունը, որը հենց ուզում ենք տարածել։ Ասեղլիան այ մատը ծակում է, ամեն ինչ լինում է, բայց այս աղմուկի հետ միասին, որի արդյունքում ստեղծվում է հենց այն արժեքը, որին գնում ենք։ Մի անգամ այդ մեծ ցուցահանդեսին, որ արեցինք, մեր անհատական Վաշինգտոնից էր պապիկը, բարձր իջեցրինք, որ տանք իրեն, ինքը գնեց, որոշեցինք վերցնենք, փաթեթավորենք, ասեց, սա արդեն իմն է, այլևս իմն է, դուք էլ սեփականատերը չեք։ Այդ պահին կտրվեց մեզնից մի բան, բայց անցավ իրան, որտեղ մեր գորգերը ունեն ամեն ինչ, տակություն դուրս է գալիս, ջերմությունը, իրանց ասելիքը, համոզված եմ, որ գնում են, թող լինի 100-ից մեկը, բայց այդպես չի ավելին, փորձում են կարդալ Հայաստանի և Հայաստանի պատմության և ուղղորդված մեր գորգերի մասին ինչ-որ մի բան, որ արդեն հաղթանակ է, իհարկե փոքր հաղթանակ է մեր համար։ Տեսեք, սա մեր Մարաշի ասեղնագործությունից է, այստեղ մենք սա կենաց ծառ գորգից է, կոնկրետ կենաց ծառը ինք իրա խորհուրդը ունի, սա Շուշիի թանգարանում պահվող 18-րդ դարի գորգա, որը փրկել հասցրել են Հայաստան։ Երևի 50 երկրից ավելի երկրներում արդեն ունենք վաճառած բարձեր։ Առաջինը Իտալիայի Միլան քաղաքներ, ուրախացանք բոլորս։ Լոնդոնի առաջի պատվերի հետ ուրախացանք բոլորս։ Այդ եվրոպական լավ քաղաքները արդեն անցյալում են՝ Բրազիլիա, Ավստրալիա, Կորեա, Կանադա ու այդպես։ Դարի երկրացին ինքը ուզում է հասկանա, ինքը նաև պահանջում է ինչ-որ գրկույկ, ինչ-որ պատմություն, հա, մենք ուղորդում ենք դեպի կայք, որտեղ կա պատմությունը, մենք ուղորդում ենք դեպի մեր մասին գրքեր, որոնք կան, հա, այսինքն դրանով նաև թանգարաններ, գրախանութներ, գնել մեր գորգերի մասին գրքեր, ոնց որ ինքը մի քիչ շատ մեծ շրջանակ է։ Սա Պազիրիկ գորգն է,
Ermitajul ma pahvum originala, umen când se pese voroșeleng, vor tangaran nerum pahvum, iezaki gorgher șorcean areng, uirien cenț, matuțen, vor pes haikakan. Pocric anzeroțic neri mecen kelineri muțel, tei surci, pocric ușan verune nalu hamar, asin amen ceanabar octagorțumen, kiren starațelu hamar. De mel gorgheri meci masă, prkvelen u anunciunen. Iar când se pese tangaranerum, dacă vorbați în vorbe să anhait corcheri, Iran se lișa de gheții cu inerov de releng. S-a lișat sireli am mer hamaj, et membling corghi. Ar spesa sa se va vorum nerița, inca am bocea ca în gorcci, inca se va vorma în arcin cum a stercel. S-a nerea releng, șușii gorgheri tangaranit. Tastin Jurotari Gorg, când Iranț amena tangarșei Gorgherița. Stercvețin merge să prosnere. Stercvețin manzeroțic nere. Miști ca dacă vă asumeng, mi-a dat porțeng, te sneg merge să prosnere așa ca tu mente voci. Irochet horror ca, irochet germuțiune ca. E hamozumeng oraio. Cam fete pe calni haica can, amenici pe calni haica can, mermot. Cotinele de pusi himnaguină carmirea, nu ați nici în chiar șerte, folosc la guină. Nerchin neaf cotinele. Bolor sta nu uneng, sens pocric hin ireci, asărna gorțvați, cam chisat viceacum, vor în stăma avelor tăna, ești gorgheri în manha, se anțetoș, ești gorgheri țetoș, ați șatere o vlăsuma, să mă gândeam, mertan gorgă hanem, cam tesnem vor de raberem, lăvam octa gorțem, hai să sta catarvațna. Ne patakin hasnele. Եվ սրանով արդեն ուզում ենք սկսենք, ուղորդենք բոլորին, որ գնացեք, արժևորեք, այն ինչ որ ձեր տանը ունեք, մի տեղ դարակում դրածա, հանեք, բերեք, մենք իրան սարքենք այսպես product ու նվիրենք ձեզ. Այսինքն մենք մեր ունեցածը չենք նկատում, չենք տեսնում. Սրանով դա ենք ասում. Ինքը արդեն դարձել է, իսկով ասեց, ոչ, այլ ինտերիերի product. Սա ինչպես ասենք մեր այսօրվա պատվերն է, մենք իրան արդեն գործեցինք, ուրախացանք, տխրեցինք, որ բաժանվում ենք, բայց նորը կանենք, հա, հիմա իրանց պետք է պիտակավորենք, կա հետ QR կոդը, որ մտնեն, կարդան, իմանան, մեր կայքում կա պատմություն այս ամեն ինչի վերաբերյալ. Կապչուն ինչ են գնել, եթե քաշի տեղ ունենք, բա հուշանվեր չուղարկենք, բա մի հատ նվեր չուղարկենք եւ ընտրում ենք մի հատ նվեր, կարմիրը. Դե Շուշանն ասում է կարմիրը, ուրեմն սա էլ հետը գնում է, իրան փաթեթավորում ենք, նվիրում ենք ու ճանապարհում ենք դեպի և սպասում հաջորդներին, այսինքն ամեն ավարտ ինչ-որ նոր բանի սկիզբ է։